պահի ուսանողներից մեկը կարծես փորձեց մուտ գործել համալսարան, տեսնում եք ճաղավանդակների վրայով անցավ եւ մտավ ներս։ Ինչպես տեսնում եք արդեն ակցիայի մասնակիցները մյուս մուտքով փորձում են մտնել համալսարան, կարծես ղեկավարությունից տեղեկացրին, որ մյուս մուտքը բաց է, իսկ մինչ այդ ես նշեմ, որ հայերենի փրկության շարժման անդամները այսօր նախատեսվում են տարբեր ուղություններով համապատրաստից բողոքի գործողություններ իրականացնել, իսկ քիչ առաջ փրկության շարժման էջը տեղեկացրել է, որ հենց այսօր 17:00-ից 19:00 Ազատության հրապարակում շարժման վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանը հանդիպում կունենա աջակիցների համախոհների հետ եւ կքննարկի առաջիկա ծրագրերը։ Նշեմ, որ համալսարանի գլխավոր մուտքը այդպես էլ չբացվեց, փոխարեն ուսանողները ներս են մտնում ընդունող հանձնաժողովի մասնաշենքից։ Այստեղ նույնպես մուտքի համար ճանապարհը փակ է։ Հիմա մեր օպերատորին կխնդրեմ ցույց տալ, թե ինչ ձևով են փորձում ուսանողները եւ առհասարակ լրագրողները օպերատորները մուտք գործել համալսարան։ Ահա տեսնում եք, որ այս մասնաշենքով հնարավոր է դուրս գալ հենց տնտեսագիտական համալսարանի գլխավոր մասնաշենք, որտեղ էլ ամեն հավանականությամբ ակցիայի մասնակիցները իրազեկման գործողություններ կիրականացնեն։ Նշեմ, որ ի սկզբանե նրանք փորձում էին մուտք գործել գլխավոր մուտքից, սակայն ոստիկանները նրանց այդպես էլ թույլ չտվեցին։ Ուսանողներ, ես ուզում եմ ընդհանրապես մի կարճ արձանագրում անել այս բոյոմ բոհոմ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում դասավանդում է դավաճանների ֆրակցիայի պատգամավոր Գևորգ Պապոյանը, չգիտենք թե որ արժանիքների, մասնագիտական ինչ որակների համար, այնուամենայնիվ նա անվանական դասավանդում է այստեղ, քանի որ դասացուցակներում կա իր անվանումը գրած, բայց նույնիսկ 10-ին ներկայություն չունենում։ Դավաճանները համալսարաններում տեղ չունեն։